Եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Երեկ Գյուլակարայ գյուղի մերձակահանգստի գոտում տեղի ունեցավ ավանդական բերքի տոն միջոցառումը։ Գյուղատնտեսական այս տարվա գնահատականը խիստ հակասական է. Մի դեպքում բարձր բերք, մյուս դեպքում կարկտահարություն ու ցրտահարություն, եւ այնուամենայնիվ բերքի տոնին լոռու համայնքները ներկայացել են այս տարվա բերքի ծանրաբեռնված սեղաններով։ Աջարյայի Հանրապետության պատվիրակությանը մարզի ղեկավարն ընդունեց մարզպետարանի նիստերի դահլիճում։ Պատվիրակության կազմում են Աջարյայի ինքնավար Հանրապետության կառավարության ղեկավարը, հարողջապահության, սոցիալական հարցերի կրթության, մշակույթի ու սպորտի նախարարները, Բաթումիի քաղաքապետը, ինչպես նաև Աջարյայի հայ համայնքի ղեկավարները։ Լոռու մարզպետարանի վարչությունների պետերն ու քաղաքապետանի բաժինների ղեկավարները ևս ներկա են հանդիպմանը։ Աջարյայի ինքնավար Հանրապետության և լոռու մարզի միջև կնքվեց համագործակցության հուշագիր։ Արթուր Նալբանդյանը նշեց, որ հուշագրի ստորագրումը նոր հնարավորություններ կտա և բոլոր ոլորտներում զարգացման նախադրյալներ կստեղծի։ Դեռ 2007 թվականին տարածաշրջանների միջև քույր քաղաքների համագործակցության դաշտում էլ աշխուժություն կլինի, կրկին անգամ ամրապնդելով ստեղծված հարաբերությունները։ Ես նաև վստահ եմ, որ մեր համագործակցությունից թե նոր մարզի բնակչությունը, թե Աջերի բնակչությունը շահերը ամեն ինչ անելու են։ Հյուրերը ևս խոստացան ամեն ինչ, որպեսզի համագործակցությունը արդյունավետ լինի երկու կողմերի համար, գլխավոր կետում պահելով արդեն իսկ ստեղծված բարեկամական կապերը։ Հանդիպման ընթացքում հյուրերը միմյանց փոխանցեցին նաև նվերներ հենց բարեկամության սկզբունքով։ Համագործակցության հուշագրի ստորագրումից հետո հյուրերը եղան նաև Վանաձորի քաղաքապետարանում։ Աջարյայի ինքնավար Հանրապետության վարչապետն առաջին անգամ էր Հայաստանում, առաջին այցով եղավ նաև Ստեփանավանի դենդրոպարկում, որից հետո մարզի ղեկավարն ու պատվիրակության անդամները մասնակցեցին նաև բերքի ավանդական տոնին։ Տասնյակ տարիներ կազմակերպող միջոցառումը նորից համախմբել էր լոռեցիներին, ու չնայած վերջիններս բերքատվությունից այնքան էլ գոհ չէին, այդուհանդերձ լոռեցուն վայել հյուրասիրությամբ ներկայացրին ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի պտուղները՝ իրար կող կողքի շարված տանց, խնձոր, դդում, խաղող, բնական մեղր, կարաք ու պանիր և շատ ու շատ ուրիշ բարիքներ։ Գյուղացիներն ասում են, ստացվածից չեն բողոքում, պիտի հյուրասիրես, որ հաջորդ տարի բերքն ավելի առատ լինի։ Ինչ կարողացել ենք, մեր գյուղը ինչ կա, լրի մեր գյուղի բերքու բարիքն է։ Շատ ատուժել, բայց բոլոր դեպքերում գյուղացիները համախմբված պայքարելով բերքը հավաքել են։ Աջարյայի ինքնավար Հանրապետության պատվիրակները Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ շրջեցին տաղավարներով, համտեսելով լոռեցու խոհանոցի ուտեստներից ու օգտվելով բերք ու բարիքից։ Հայերի և վրացիների խոհանոցը ընդհանրություններ շատ ունի, տպավորված եմ հեռանալու բերքի տոնից, նշեց Աջարյայի ինքնավար Հանրապետության վարչապետ Արչիլ Խաբաձեն։ Վերջինս խոսեց նաև տպավորության և կնքված պայմանագրի արդյունավետության մասին։ Ստորագրված պայմանագիրը շատ կարևոր է, որովհետև հնարավորություն կտա, որ մեր հարաբերությունները լինեն բազմակողմանի, հաշվի առնելով նաև տարածաշրջանային կապերը։ Եվ նման համագործակցությունը պիտի դառնա ավելի աշխույժ, և պայմանագրի որոշ կետեր էլ նպաստում են հենց դրան։ Հարաբերությունների մեջ շատ կարևոր է նաև Աջարյայի հայ համայնքի դերը, որոնք մոտ 10,000-ն են։ Այս ամենը հաշվի առնելով մենք կանենք ևս մի քայլի օգուտ հայերի և վրացիների դարավոր բարեկամական կապերից։ Արտագնախորհրդակցությունների ժամանակ մարզի բոլոր համայնքներում Արթուր Նալբանդյանի կողմից տրվել են հանձնարարականներ պատճառ ներկայանալ բերքի տոնին։ Մարզի ղեկավարը պատրաստվածությունից ու ակտիվությունից գոհ էր։ Անշուշտ գոհացրեց, որովհետև բերքի տոնը մեր ամենամյա միջոցառումներից է, և ինձ թվում է, որ բոլորի մոտ տոնական տրամադրություն է ստեղծում, առավել ևս տոնը տոնական է, երբ որ բերքատվությունը տվյալ տարում լավ է լինում։ Այս տարի ճիշտ է, դժգոհություն կա գյուղատնտեսության բերքատվությունից, բայց պետք է ընդհանուր առմամբ ասեմ, որ մենք գյուղատնտեսությունում աճենք արձանագրել, սա արդեն գոհացնում է, չնայած գյուղատնտեսական տարին լավ համարել չի կարելի, բայց կարևորը նաև, որ թեկուզ և բնակլիմայական պայմանները մեզ այն խանգարեցին որոշ չափով, բայց գյուղատնտեսության ոլորտում մենք արճ արձանագրեցինք։ Այս առումով ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել բոլոր համայնքի ղեկավարներին, ովքեր իրենց մասնակցությունը բերեցին բերքի տոն ամենամյա միջոցառման։ Բերքի տոն 2014-ին պարզ դարձան նաև մարզի լավագույն համայնք, լավագույն կազմակերպություն, լավագույն մեղվաբույծ և այլ անվանակարգերում հաղթողների անունները։ Վերջիններս էլ պարգևատրվեցին պատվոգրերով մարզի ղեկավարի կողմից։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ 1990 թվականի հոկտեմբերի 14-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան հոկտեմբերի 1-ը հրճակեց տարեցների միջազգային օր։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս հոկտեմբերի 1-ին լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ Վանաձորում բնակվող տարեցներին այցելեցին պաշտոնատար անձինք։ Շնորհավորանքներ, նվերներ ու ջերմ խոսքեր։ Անահիտ Կարապետյանն է պատմում։
Մեկ դարյայի մաստությամբ 15 տարեց է ապրում լորու մարզում, հոկտեմբերի 1-ին տարեցների միջազգային օրը վերջիններիս հյուրերը մարզի ու քաղաքի պաշտոնատարանձիք էին։ Ավանդական հայ ընտանիքում դասիրակություն իրականացվում էր 3-4 սերունդների մասնակցությամբ, որտեղ կարևոր դեր էին կատարում մեծ մայրիկներն ու հայրիկները, այսինքն տատիկներն ու պապիկները, որոնք փոխանցում էին տասնամյակներով իմացնացած իրենց փորձը։ Դերևս խորհրդային տարիներին ուրբանիզացիան քաղաքների գերզարգացումը հանգեցրին ավանդական հայ ընտանիքի քայքայմանը, դասիրակության ավանդական ձևերի խաթարմանը։ Գլոբալացման մեր ժամանակներում սոցիալական դժվարությունները ընդհանրապես ընտանիքներից և հասարակության ակտիվ շերտից դուրս դրեցին շատ ծերերի, որոնք հայտնվեցին ծերերի տներում, որոնք սակայն իրենց ապրածով, իրենց փորձով պետք է նաև օրինակ լինեին սեփական թորների ու ծորների, շրջապատի դեռահասների համար։ Մարզային իշխանությունները փորձում են հնարավորության սահմաններում սատար կանգնել ընտանիքից դուրս մնացած ծերերին։ Լոռու մարզպետանի նախաձեռնությամբ Վանաձորում բնակվող 100-ամյա տարեցներին հյուրընկալվեցին փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, մարզպետանի ու Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցներ։ Փոխմարզպետը մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից շնորհավորեց նրանց տարեցների միջազգային օրվա կապակցությամբ և նրանց հանձնեց դրամական պարգևներ։ Այնուհետև այցելություն Վանաձորի տարեցների տուն, այստեղ մարզպետի կողմից տոնի արթիվ հյուրասիրություններ կազմակերպվել։ Վանաձորի ծերերի տանը դժվարին ճակատագիր ունեցած մարդիկ են ապրում, շինարարներ, նախկին պաշտոնյաներ, ուսուցիչներ ու դերասաններ։ Ասում են դժվարին կյանք են ունեցել, սակայն յուրաքանչյուրի անցած ուղին ինքնատիպ է յուրովի ու ուսանելի։ Օտարված ու մոռացված այս մարդիկ ամեն անգամ հուզվում են նման ուշադրությունից, ինչն ավանդույթ է դարձել վերջին տարիներին։ Տոնական սեղանին հնչեցին շնորհավորանքներ և ամենագլխավոր մաղթանքը՝ առողջություն։ Փոխմարզպետը նշեց, որ մարզպետանի մշտական ուշադրության կենտրոնում է տարեցների տունը և պետական աջակցությամբ արվում է ամեն ինչ ճակատագրի բերումով այստեղ հայտնված մարդկանց բարեկեցիկ ու անհոգծերություն ապահովվելու համար։ Ցավալի բան է, երբ որ հանրապետությունում մենք ունենում ենք ծերանոցներ կամ մանկատներ, բայց ինչև է, քանի որ դրանք անխուսափելի են, մենք իբրև պաշտոնյաներ և քաղաքացիներ մեր առջև խնդիր ենք դնում, մեր ամենօրյա աշխատանքային գործունեության ընթացքում ուշադրություն սևեռել դեպի նմանատիպ սոցիալական թիրախային խմբեր և փորձում ենք մեր աշխատանքի արդյունքում հնարավորն է շատ ուշադիր և աջակից լինել։ Կարոպապը Վանաձորի տարեցների տան համեմատաբար նոր բնակիչներից է, բայց սովորել է նման այցելություններին, քանի որ նաև ծննդյան օրվա կապակցությամբ է շնորհավորանքներ ստանում մարզի ղեկավարներից։ Ասում է՝ տարիքը տարիք, բայց ուշադրությունը միշտ էլ հաճելի է։ Բոլոր ինձ արդեն կրկնակի շնորհավորել են, միշտ գալիս են, համեկներ են տալի, մեզ նվերներ են մատուցում, խորին շնորհակալություն բոլորին։ Հյուրերը հեռացան տարեցների տնից խոստանալով, կրկին այցելել, իսկ ծերերի տան բնակիչները կրկին մնացին իրենց կարոտներով ու զավակների այցելության սպասումներով։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, մարզպետարանի ժամ։ Լոռու մարզում 100 և ավելի տարիքի 15 տարեցներ են ապրում, նրանցից ամենամեծը 104 տարեկան է, իսկ Վանաձորի բնակիչ Մարգարիտա Չիլինգարյանը շուտով կբոլորի 102 տարին։ Նա շրջապատված է իրեն սիրող զավակներով ու գոհ է, որ Աստված այդքան երկար կյանք է տվել իրեն, ապրել, աշխատել է դժվարին աշխատանքով մեծացրել զավակներին։ Երկարակեցության գաղտնիք աշխատասիրությունն է համարում։ Վանաձորի բնակչուհի Մարգարիտա Չիլինգարյանը 101 տարեկան է, ծնվել է Իզմիրում, 5 տարեկան էր, երբ ընտանիքը Թուրքիայից տեղափոխվեց Հունաստան։ Այդ մասին պատմելիս շատ բան չի հիշում, գրկի երեխայ էի, ասում է նա, իսկ արդեն 40-ականներին եկել են Հայաստան ու հաստատվել Վանաձորում, այստեղ էլ ամուսնացել է, տուն ու տեղ ստեղծել։ Ամուսինը վատառողջ էր, այնպես որ ընտանիքի ամբողջ հոգսը նրա ուսերին էր մնացել։ Ամուսինը շուտ հեռացավ կյանքից, երեխաներին պահելու համար աշխատեց ուր պատահի, անգամ շինարարությունում։ 12 տարեկանից աշխատել եմ, մինչև այսօրս, երեխա էլ է, սկսում էի աշխատել հորս հետ։ Դժվարությունները երկարակեցության նախապայման չի համարում, թորներն ու ծորներն ասում են, որ աշխատելուց ազատ մայրիկը նաև ճիշտ է օգտագործել իր ժամանակը, հետևել իր հիգենային, գեղեցիկ հագնվել ու հանգիստը կազմակերպել ծովափնյա քաղաքներում։ Նա այսօր էլ հետևում է իր սննդակարգին ու սիրում է կրել իր զարդերը։ Եթե 2 տարի առաջ գլխուղեղի կաթված չստանար ու չկորցներ տեսողությունը, ձեռագործությամբ էլ հաստատ կզբաղվեր, վստահեցնում են թորները։ Վերջերս տատայի շուրջն է հավաքել ժառանգներին ու նրանց է նվիրել իր ասեղնագործ ությունները, ասել է թող հիշատակ մնա։ Ամեն հագուստը փոխելով օրնանք, շատ ուրախ եմ, ինչի չէ, որ ինչքան տանը մեծալինում, ենքան ճ
սահելն իրան ավելի ապահով ազգում։ Իր կյանքից չի դժգոհում, եթե ապրելու երկրորդ հնարավորություն ունենար, գրեթե ոչինչ չէր փոխի, ասում է Մարգարիտա Մայրիկը, ով այսօր շրջապատված է իր 3 երեխաներով, 10 թոռներով և 18 ծոռով, իսկ վերջերս էլ նրան կորցնվեց։ Նա հպարտ է իր զավակներով ու գոհ նրանցից, «Փառք Աստծո, շատ լավն են բալեկս», ասում է նա ու ամեն առավոտ դարձյալ փառք տալիս Աստծուն, որ այդ օրն էլ արթնացավ ու դարձյալ նրանց հետ է։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ամեն տարի մարզի հատկապես սոցիալական ուղղվածություն ունեցող հասարակական կազմակերպությունների համար սովորույթ է դարձել տարեցների օրվա արթիվ կազմակերպել տոնական միջոցառումներ ու այցելություններ ծերանոցներ։ Վանաձորի առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության ճաշարանի տարեցները հաճելիորեն հուզված էին։ Նրանց տոնը հիշելու շնորհավորելու էին եկել Վանաձորի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան աշխատակազմը, սաներն ու ծնողները։ Մշակույթի տան տնորեն Ասատուր Սողոյանը շնորհավորեց տատիկներին ու պապիկներին օրվա առիթով։ Ցանկանալ երկար տարիների կյանք, քանզի նրանց յուրաքանչյուր ապրած մեկ օրը մեր կողքին մեզ տալիս է ավելի մեծ ուշ, ավելի եռանդ աշխատելու, ստեղծագործելու, մեր երեխաներին դաստիարակելու, նաև կասեի, որ յուրաքանչյուրի սպարտքն է մեր տարեցներին ինչ-ինչ, թեկուզ տարին մի քանի անգամ կտրել ես ամենօրյա հոգսերից, առօրյայից։ Տարեցների միջազգային օրվան նվիրված միջոցառումը շարունակվեց Խարույկի մոտ, որտեղ ներկաները շուրջ պար բռնեցին, երկու պար ուրախություն։ Մշակույթի տան անձնակազմը տարեցների համար քաղցրավենիք էր բերել, տոնական տորտ, որը կտրեցին կազմակերպության ամենատարեց շահառուն և մշակույթի տան ամենակրտսեր սանը։ Կազմակերպության բարեգործական ճաշարանի շահառուներին դատարկաձեռն չէին այցելել նաև Վանաձորի Պապլուտիչինայի անվան թիվ 20 դպրոցի ուսուցչական անձնակազմը, աշակերտական խորհրդն ու ծնող կոմիտեն։ Նրանք իրենց համեստ ներդրմամբ ծերերի համար բերել էին քաղցրավենիք թխվածկաբլիթներու միրգ, որը գեղեցիկ դասավորելով սեղաններին հյուրասիրեցին տարեցներին։ Տնողական և աշակերտական խորհուրդը որոշեց մի փոքր նվերներով, մի փոքր քաղցրավենիքով քաղցրացնել մեր տարեցների առանձնել այս օրերի դրությամբ դաժանու դժվար կյանքը։ Մենք եկանք նրանց ուրախացնելու համար և շատ տխրեցինք, երբ որ տեսանք, որ այսքան շատ են ծերերը, ովքեր մնացել են անտուն և չունեն նրանց կողքի ինչ-որ մեկը, և կոչ եմ անում բոլոր նրանց, բոլոր երեխաներին, որ նրանք երբեք թույլ չտան, որ իրենց ծնողները այսպիսի նույն ցավը ապրեն և նիշնեն նրանց ծնողների կողքին։ Տոնական տրամադրություն է նաև Վանաձորի Գրիգորյան կենտրոն «Օրյան» բարեգործական հասարակական կազմակերպության ճաշանում, որը գործում է այս տարվա փետրվարից։ Շուրջ 30 սոցիալապես անապահով տարեց այստեղ օրը մեկ անգամ սնվում է, իսկ տարեցների միջազգային օրվա կապակցությամբ էլ նրանց համար առանձնահատուկ տոնական հյուրասիրություն էր կազմակերպվել։ Կարևորում եմ այն առումով, որ այսօր տարեցները պետք է միշտ լինեն հոգատարության կենտրոնում, միշտ պետք է սիրվեն առավել ևս մատաղ սերնդի կողմից և ոչ թե իրենց օրը, այլ առհասարակ տարվա բոլոր 365 օրերին մենք պետք է մտահոգված լինենք նրանց ճակատագրով։ Շատ բարձր տրամադրությամբ պետք է գնանք այստեղից, որ մենք ուրախացանք, որ ինչ-որ մի բարի գործ կատարեցինք մեր քաղաքի, մեր բնակչության համար։ Օրանի շահառու երեխաները տարեցների համար կազմակերպել էին գրական ցերեկույթ։ Տարեցների համար անսպասելի և հաճելի անակնկալ էր նաև Վանաձորի Վահան Տերյանի անվան թիվ 5 դպրոցի 11-րդ Ա հումանիտար հոսքի աշակերտների այցելությունը։ Դարձյալ քաղցրավենիք, միրգ ու թխվածկաբլիթներ, երկու պար տոնախմբություն, օրը հաջողված էր։ Երեխաները խոստացան հաճախակի դարձնել իրենց այցելությունները ծերերին։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Մարզպետարանի ժամն իր նախորդ թողարկումների ժամանակ անդրադարձել է Լոռու մարզի Հարթագյուղ համայնքում բնակվող Հովանիսյանների ընտանիքի խնդիրներին։ Աղքատության պատճառով երեխաներից երկուսը հաճախել են Սպիտակի հատուկ դպրոց, իսկ մյուս երկուսը ոչ դպրոց են գնացել, ոչ մանկապարտեզ։ Հովանիսյանները բնակվում են ժամկետանց վագոն տնակում ու իրենց գոյությունը մի կերպ պահպանում վարձակալած հողակտորից ստացված բերքով, որը չի բավականացնում։ Ընտանիքին նաև նպաստից էին կտրել։ Արթուր Ալբանդյանի հանձնարարականով ընտանիքին էին այցելել Լոռու մարզպետանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի աշխատակիցները, համայնքի ղեկավարն ու գյուղի դպրոցի տնօրենը։ Այցելության արդյունքում բարեգործական մի կազմակերպության հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ընտանիքին եկող գարնանը կտրամադրվի կարտոֆիլի սերմացում։
Տեղական իշխանությունն էլ որոշ ֆինանսական խնդիրներում աճակից կլինի, սա թեև տևական ժամանակ չի կարող շարունակվել, սակայն ինչ որ չափով կմեղմի հոգսը։ Ընտանիքի համար դեռևս օրակարգում է բնակարան ու մշտական աշխատանք ունենալու խնդիրը։ Յուղապետը խոստացել է լուծել մեծ աղջիկա Փիրուզայի ուսման հարցը։ Ասել է, թե հնարավորություն է ընձեռել աղջկան ըստ իր նախասիրության ընտրել որևէ մասնագիտական ուղղվածության դասընթաց Վանաձորում կամ Սպիտակում, որից ախսերը կհոգա գյուղապետարանը։ Իսկ տղայի Էդգարի ուսման խնդիրները իր վրա է վերցրել գյուղի դպրոցի տնօրենը։ Երեխան, որը սովորում է Սպիտակի հատուկ դպրոցում, տեղափոխվեց գյուղի հանրակրթական դպրոց և գտնվում է մեր մշտական և դպրոցի սուցչական կոլեկտիվի հսկողության տակ, որովհետև երեխան ուսումնական պլանով արագ վերականգնվի բաց թողածը։ Քանի տարի ինք են դպրոցում հաճախել, երևի ուսուցումը տարվել է տվյալ համապատասխան երեխաների մակարդակով, մի քիչ Էդգարը հետա գնացել, բայց ինքը տրամաբանությամբ առողջ երեխա է և մենք աշխատում ենք հասցնել 7-րդ դասարանի աշակերտների մակարդակին։ Բացվել է Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության գծում զոհված Վանաձորցի Զորի Գևորգյան հիշատակին նվիրված մատուռ։ Այդ արդիվ տեղի ունեցած օրհնության արարողությանը ներկա են եղել հերոսի մահով ընկած զինվորի հարազատները։ Տերվահան Քահանա Ազարյանն ամեն անգամ հուզվում է զոհված ազատամարտիկների հիշատակին նվիրված մատուռների օրհնության կարգ կատարելիս։ Մատուռներ, որոնք պարզապես մղում են մարդկանց աղոթելու, մղում են դեպի Աստված քայլելու, և մատուռները երկու մեծ նպատակ ունեն. Աղոթքի միջոցով կապվել Աստծուն, խնդրել, որպեսզի Աստված խաղաղ պահի մեր երկիրը, խնդրել, որպեսզի Աստված խաղաղության մեջ պահի շինողների տներն ու օջախները, ապա նաև առավելաբար Աստված այդ նույն հերոսների օրինակով իրեն Սուրբ Հոգով զորություն տա, որպեսզի կարողանան իրենք էլ հանուն Քրիստոսի, հանուն Աստծո տված բոլոր նվերների կարողանան իրենց կյանքը զոհելու պատրաստակամություն ունենալ և դրանով իսկ արքայության մեջ իրենց բաժինն ունենան։ Ավագ լեյտենան Զորի Գևորգյանի հիշատակին նվիրված մատուռը կառուցվել է կարճ ժամանակում։ 25-ամյա պատանին զոհվել է այս տարվա օգոստոսի 1-ի լույս 2-ի գիշերը, Մարտակերտի շրջանում հակառակորդի ձեռնարկած հետախուզադիվերսիոն գործողությունների ժամանակ։ Զոհված ազատամարտիկի բարեկամներն ու ընկերները մատուռի հարևանությամբ կառուցել են նաև հանգստի գոտի։ Հուշաքարը ընկերները որոշեցին, որ պիտի իրենք իրենց կողմից անեն, մանկության աղբյուրը, մարտական ընկերները, իսկ մատուրը կերին եկավ տուն մի օր, ասեց, որ իմանակ ինչ եմ արել, հիմք եմ արդեն գցում ու մատուրը եմ կառուցելու, հենց այնտեղ ինչ-որ կա, հա, այդ գետի քարերից, այդ տարածքից ոչ մի ավելորդ բան չեմ անելու, որ Աստված պահապան լինի։ Շատ ուրախացանք, բոլորս սրտում էլ փաստորեն դա եղել էր, բայց ոչ մեկը չէինք արտահայտվել դրա մասին։ Ու կերին իր այդ եթե Աստծո կամքով ու թելադրանքով ինքը սկսեց այդ գործը։ Մատուռի քարերին կա 25 խաչ։ Դա երիտասարդ զինվորի տարիքի խորհրդանիշն է։ Հատկանշական է նաև փոքրիկ այս սրբավայրի համար ընտրված տարածքը։ Այն կառուցվել է Զորամասի հարևանությամբ։ Զորի Գևորգյանի բարեկամներն ասում են, որ բոլոր զինծառայողները կարող են գալ այստեղ աղոթել և հիշել զոհված ընկերներին։ Աննե Մկրտումյան, Լիլի Ջոլչյան, Մարսպետանի ժամ։ Եթերում Մարսպետանի ժամն է և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Ստեփանավարի տարածաշրջանի Սարատովկա գյուղում արդեն 2 տարի գործում է տորֆի մշակման արտադրամաս, որտեղ աշխատում են գյուղի 10 երիտասարդներ։ Բացի գյուղապետարանն ու դպրոցը, մինչ այս այլ աշխատատեղ չկար, ու հատկապես գյուղի երիտասարդներն աշխատատեղի բացակայության պատճառով մեկնում են արտագնա աշխատանքի։ Հիմա թեև փոքր ծավալներով է աշխատում արտադրամասը, սակայն երիտասարդները կապվել են գյուղին։ Հումքը բերվում է մոտակա տորֆի հանքերից, արտադրամասում էլ մշակվում է, այնուհետև փաթեթավորվում ու ուղարկվում Երևան։ Սարատովկայում արտադրված տորֆը ծառայում է սունկի աճեցման նպատակին։ Արտադրամասն աշխատում է կլոր տարին, սա նշանակում է, որ ամբողջ տարին արտադրամասի աշխատողները կայուն եկամուտ են ստանում։ Միայն թե ուրախ կլինեին, եթե նույն ձեռնարկատերն այստեղ նաև սունկի աճեցման արտադրամասիններ, այս դեպքում ավելի շատ աշխատատեղ կլիներ, ասում են։ Այսինքն կան գյուղում էլ իջ աշխատող ուժեր կան, որ գործ չկա, չեն կարում աշխատեն, մարդիկ ստիպած դուրս են գալիս գյուղից։ Բայց հիմա տենում ենք, աշխատում ենք, մեր գոյությունը պաշտպանում ենք լավ։ Համայնքն ունի 800 հեկտար վարելահող, որն ամբողջությամբ օգտագործվում է միայն որպես խոթարք։ Գյուղի ուղղվածությունը միայն անասնապահական է, արտադրվում է միայն կատնամթերք ու միս։ Ոչ մի բերք չկա,
ծար չունենք, այդենց մրգի պերգի ծարեր չունենք, կարտոշկենը սավսեն չկա քիչը, էլ ուրիշ ոչ մի պերգ չունենք։ Թե ինչու են գյուղում միայն անաստապահությամբ զբաղվում, բացատրում է Յուրիթ Բարսեղյանը, ասում է, որ 90-ականներին, երբ գյուղի տեխնիկան սեփականաշնորվեց, հետո վաճառվեց, գյուղացիների հիմնական զբաղմունքը դարձավ միայն անաստապահությունը, իսկ տարիներ շարունակ չմշակված հողերը մշակելու համար հիմա մեծ գումարներ են պետք։ Դժար է էլի մշակել։ Օրինակ անաստապահությունով որ զբաղում ենք, մի հողեր կան, բերի հողեր չեն, աշխատանք ա ուզում, ծախսը շատ է։ Բացի այդ, գյուղացու հողից հիասթափվելու պատճառ են դարձել նաև բնական աղետները։ Մի տարի ցանեցինք գարի, են հնձելու ժամանակ կաշկուտն եկավ, հնձեց, ու դրանից հետո էլ բրախեցին, որ մենակ խոտարկ, խոտ ենք ցանում, անաստապահություն։ Անաստապահության համար էլ տարին նպաստավոր չէ, ասում են Սարատովկայում, անասունների խոտը հազիվ են կարողացել ապահովել, հնձվել է նաև գրեթե անանցանելի տարածքները, խոտի մեկ հակն այս տարի Սարատովկայում ձեռք են բերել 800 դրամով, նախորդ տարի շատերը նաև կարողացել են վաճառել խոտը, այս տարի սակայն պահեստավորված խոտը կբավականեցնի միայն իրենց անասուններին։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավանի տարածաշրջանի ամրակից համայնքն այս տարի մի քանի անգամ կարգ տահարվել է։ Այս տարի կատարվել էր 130 հեկտար հացահատիկի, 50 հեկտար կարտոֆիլի և շուրջ 15 հեկտար էլ բանջարաբոստանային կուլտուրաների ցանքս։ Կարգ տահարությունների հետևանքով այս տարի նվազել գյուղացիների եկամուտը։ Գյուղի բոլոր ցանքատարածություններն են վնասվել այս տարի, սակայն կարտոֆիլի դեպքում լրացուցիչ պարարտացումն օգնել է բույսի աճին, ու 1 հեկտարից մինչև 7 տոննա կարտոֆիլի բերք է ստացվել։ Գյուղացիները նույնիսկ այդ քանի սպասելիք չունեին, ասում է գյուղապետը։ 1 հեկտարի համար Լոռու մարզպետարանի կողմից գյուղում ստացել են մինչև 250 կիլոգրամ պարարտանյութ, սա էլ օգնել է բույսի վերականգնմանը։ Պարարտանյութը ծրվեց, ծանոթություն տվեց, առաջի կարգ տահարությունից հետո որոշակի վերականգնվեց, բայց ասենք ոչ լիարժեք, իսկ երկրորդն արդեն ինքն իրեն գործն արեց։ Կարտոֆիլի բերքից դժգոհ չեն, բայց հացահատիկի դեպքում են գյուղացիները մեծ վնասներ կրել, մշակության համար ներդրված գումարներն իզուր են ծախսվել, ասում են նրանք։ Եղել է, որ 1 հեկտարից մինչև 40 տոննա կարտոֆիլի բերք ենք ստացել, այս տարի 1 հեկտարից շատ քիչ բերք ստացանք, իսկ եգիպտացորեն ընդհանրապես չկա, էլ չեմ ասում մյուս մշակաբույսերի մասին։ Հողագործների համար տարի նպաստավոր չի եղել, սակայն գյուղի բարձրադիր մասի բնակիչներն ուրախ են, որ շուտով խմելու ջուր կունենան։ Գյուղի մի մասն օգտվում է Նովոսելցովո ագարակ ջրից, իսկ այդ ջուրը գյուղի վերևի թաղամաս չէր հասնում, խնդիրը շուտով կլուծվի։ Բանազոր Նովոսելցովո ջրագծում ճնշում, ասինքն ակունքներն են փոխել, որ ճնշումն ավելանա, որ կարողանա ջրավազանը ջուր բարձրանա, եթե ջուր կբարձրանա, մեր գյուղը կունենա 100% ջրամատակարան։ Գյուղում կան նաև չլուծված խնդիրներ, որոնցից մեկը վթարային եկեղեցու հարցն է։ 1988 թվականի երկրաշարժի հետևանքով այն դարձել է վթարային։ Եկեղեցու վերականգնման հարցով գյուղապետը դիմել է նաև Ռուսաստանի Դաշնության հյուպատոսարան, սակայն անարդյունք։ Գյուղը նախկինում բնակեցված է եղել ռուսներով, իսկ հիմա բնակվում է 12 ռուս ընտանիք ու հիմնականում տարեցներ։ Եկեղեցու բակում երբեմն մատուցվում են պատարակներ։ Գյուղապետարանի սուղ միջոցներով եկեղեցին վերանորոգել չեն կարող։ Եղած գումարները հազիվ բավականացնում են մանկապարտեզի պահպանության ծախսերը հոգալուն ու աշխատողների աշխատավարձի վճարմանը։ Մանկապարտեզ հաճախում է 7 երեխա, նոր ուսումնական տարում դպրոց են ճանապարել 3 երեխայի։ Մանկապարտեզն ունի շենքային պայմանների բարելավման կարիք։ Ջերուցում ունենք, բայց ջրի հարց ունենք, հետադարձը չկա ջրի, սանհանգույց է դերսում, հաճելի կլիներ ներսում կամ ասենք ծածկի տակ, որ զուգարան գնալ երեխաները չթրջվեին։ Գյուղը փոքր է, ծնելության մակարդակը ցածր, ասում է մանկապարտեզի տնօրենը։ 2006 թվականից սկսած տարեկան գյուղում 3 երեխա է ծնվել, միայն 2013 թվականին աճը նկատվել, ծնունդների թիվը կազմել է 13 երեխա։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր մեկ տեսաշարով։ Դաշիր քաղաքի բյուջեն կազմում է շուրջ 150 միլիոն դրամ, տարվա առաջին կիսամյակում սեփական եկամուտների 50% հավաքագրումն այստեղ պայմանավորում են սեփականատերերի բացակայությամբ։ Համայնքային միջոցներով կապիտալ շինարարական կամ այլ խոշոր ծրագրեր հնարավոր չէ իրականացնել, եթե չլինեն պետական աջակցության ծրագրերն, ասում են քաղաքապետարանում։
Քաղաքում այս տարի իրականացվել է 32 միլիոն դրամի ասֆալտապատման ծրագիր։ Շուրջ 50 կիլոմետր համայնքային ճանապարհներից արդեն ասֆալտապատվել է կեսը, մնացած 25 կիլոմետր ճանապարհները նույնպես ասֆալտապատման կարիք ունեն։ Հրատապ ծրագրերի ընթացքում վերանորոգվել է նաև քաղաքի 30-ից ավելի բազմաբնակարան շենքերի տանիքները։ Շատ շենքերում վերանորոգվել է նաև շքամուտքերը, որի համար անհրաժեշտ ծախսերը հոգացել են բնակիչները։ Առաջիկայում նախատեսվում է նորոգել Անի թաղամասի շենքերի տանիքները։ Անի թաղամասում կա 16 բնակելի շենք, որը մեկ կարիք չունի վերանորոգման, քանի որ ՄԱԿ-ի միջոցով վերանորոգվեց և տրվեց փախստականերին, այդ կարիք չունի, այդ մնացած 15-ը կարիք կարևորն է, բոլորի կտուրները, տանիքները շարքից դուրս են եկել։ Ընթացիկ տարում Ալավերդի համայնքին հատկացված բնապահպանական սուբվենցիաները կազմում են 120 միլիոն դրամ։ Այս գումարի 30% ուղղվել է առողջապահական ծրագրերի իրականացմանը, բացի պետական պատվերով նախատեսված անվճար ծառայություններից, Ալավերդու բժշկական կենտրոնում համայնքի բնապահպանական վճարների հաշվին իրականացվում է նաև համայնքային պատվեր։ Ծրագիրը մեկնարկել է սեպտեմբերի 8-ից։ Առողջապահական գումարներից 6 միլիոն 600 000 դրամ այս տարի առաջին անգամ ուղղվել է Ալավերդի քաղաքի կանանց կրծքագեղձի և տղամարդկանց շագանակագեղձի սոնոգրաֆիկ և մամոգրաֆիկ հետազոտությունների իրականացման նպատակով։ Մինչև հիմա Ալավերդու բժշկական կենտրոնում հետազոտվել են 23 կանայք և 19 տղամարդիկ։ Ալավերդու բժշկական կենտրոնում նշում են, որ վերջին օրերին հետազոտվել ցանկացողների հոսքն ավելացել է։ Մինչև հիմա հետազոտված կանանցից 3-ը պետք է հետազոտություն անցնեն նաև Երևանում։ Ծրագիրը տևելու է մինչև տարեվերջ և նախատեսվում է հետազոտել 500 կանանց, նույնքան էլ տղամարդկանց անհրաժեշտության դեպքում ալավերդիները հետազոտություն կանցնեն նաև Երևանում։ Իսկ տրանսպորտային ծախսերը կլուծվի նույն նախաձեռնության շրջանակում։ Հետազոտվածների մեծ մասի մոտ հայտնաբերվել են պաթոլոգիաներ, հիմնականում կանանց մոտ հայտնաբերվում են մաստոբացիաներ, կիստոս փոփոխություններով, կրծքագեղձի կիստաներով հայտնաբերվել են նաև բարորակ ֆիբրոադենոմաներ, 3 հիվանդի մոտ ուշադրության արժանի հիվանդներ են, իհարկե խորհրդատվություն են կանում գինեկոլոգի հետ և հետագայում նրանք կհետազոտվեն նաև մամոգրաֆիայի կենտրոնում, կանցնեն մամոգրաֆիկ հետազոտություն այն հիվանդները, որոնք դրա կարիքը ունեն։ Սպիտակի տարածաշրջանում օգտվելով բարենպաստ եղանակից գյուղացիները կարտոֆիլի վերքահավաք են կատարում։ Հողագործությամբ զբաղվում են նաև Սպիտակ քաղաքի շատ բնակիչներ։ Մարիետա Սարաջյանն իր ընտանիքի հետ ցանել է 1 տոննա կարտոֆիլ, ստացել դրա կրկնակին։ Ասում է, թե քաղաքում են բնակվում, սակայն անգործ նստել չի կարողանում, ուզում է աշխատել, օգտակար լինել իր որդուն ու նրա ընտանիքին։ Հողի մշակության համար վարկ են վերցրել անձրևների պակասի պատճառով, ստիպած են եղել մի քանի անգամ ոռոգել ցանքատարածությունը, ինչի արդյունքում մեծ գումարներ են ներդրել, սակայն պակաս արդյունք ստացել։ Կատարված ծախսերի մեջ նաև հողամասում աշխատողների վարձատրությունն է, տեխնիկայի վարձակալության գումարը։ Արդյունքում ֆերմերին մնացող եկամուտը մեծ չի եղել։ Ջահելքին եմ, առույքին եմ, եպ դի աշխատեմ, ուզում եմ աշխատանք էլի կանեմ, երև 60 տարեկան եմ, իմ հլ աշխատանք իմ հանգստանալու ժամանակ չի, բայց դի աշխատանք չկա, պրնել ենք հողի պոչը, սրանից է լոգուտ չունենք, ես քանը 10 անգամ տրակտոր են կոխե, բայց դի օգուտ չկա, մենակ 100,000 դրամի ստեղ ճրել ենք, բայց դես ինչ ա, մանդր աղպալրիվ։ 1934 թվականին Էդվարդ Քսարթումյանի կողմից Վանաձորում բացվեց երաժշտական դպրոց, որն արդեն 80 տարի երաժիշտ մասնագետներ է տալիս քաղաքին։ Այս տարիների ընթացքում Քսարթումյանի անվան երաժշտական դպրոցն ունեցել է և վերելքներ, և վայրեջքներ, հատկապես 88-ի երկրաշարժի և դրան հաջորդող տարիներին դժվարություններ են եղել, սակայն դրանք հետևում են մնացել։ Արդեն 2 տարի դպրոցը գործում է բարեկարգ պայմաններում, ունի շուրջ 230 աշակերտ և 35 ուսուցիչ։ Շնորհավորելով 80-ամյակի կապակցությամբ Լորու Մարսպետն իր խոսքում նշեց, որ այս դպրոցի վերանորոգումն անհրաժեշտություն էր, որն այլևս կյանքի է կոչվել։ Արթուր Ալբանդյանի համապատասխան որոշմամբ մատաղ սերնդի գեղագիտական դաստիարակության գործում ունեցած մեծ ավանդի համար և հիմնադրման 80-ամյա հոբելյանի արդիվ երաժշտական դպրոցը պարգևատրվեց ոսկե հուշամեդալով, մի շարք մանկավարժներ էլ պարգևատրվեցին Մարսպետի շնորհավորագրերով։ Ուսուցիչներից մի քանիսն էլ 88-րդ արդիվ ստացան պատվոգրեր Վանաձորի քաղաքապետարանի կողմից, եղան նաև պարգևներ Հայաստանի մշակույթի նախարարության կողմից։ Միջոցառմանը մասնակցում էին հանրահայտ կոմպոզիտոր Վաչե Շարաֆյանը և աշխարհահռչակ այլտահար Իվան Նովիկովը։ Ցանկացած գնահատական ավելի պարտավորեցնող է և մենք ավելի պարտավորված ենք։ Վերջերս գիտեք ոնց է, մարդը աշխատում է և եթե չի էլ ակնկալում որևէ բանի ստանալ, ապա նմանատիպ պարգևներ ստանալու դեպքում նա ավելի ոգևորվում, որտեղ կարողանում են իրենք ինքն իրենք կարողանում են
գնահատված զգալ։ Իսկ երբ մարդ գնահատված է, հնարավորություն ունի նաև եւ ինքն իրեն մեջ ուժեկնում ավելի լավ աշխատելու ծառայելու։ Փանաձորի կերպարվեստի թանգարանը նշեց կազմավորման 40-ամյակը։ Հոբելյանի արդի պատկերասրահում կազմակերպվել էր ցուցահանդես, որտեղ ներկայացվել էին վանաձորցի 40 ստեղծագործողների աշխատանքներ։ 40 հեղինակ էլ մասնակցել էին Երևանից, Գյումրիից, Ստեփանավանից։ Ցուցահանդեսը պատկերասրահի հարկի ներքո էր հավաքել ինչպես տեղական ինքնակառավարման մարմինների և արվեստասեր հասարակությանը, այնպես էլ հյուրեր մայրաքաղաքից և Հայաստանի մարզերից։ Ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությանը ներկային նաև Հայաստանի նկարիչների միության անդամներ։ Մեկ այլ սրահում ցուցադրվող շուրջ 30 աշխատանքները ներկայացնում են Լոռու բնաշխարի ուրույն դեմքն ու դիմագիծը։ Թանգարանի ֆոնդային հավաքածուն վերջին 10 տարիների ընթացքում բավականին համալրվել է արժեքավոր ստեղծագործություններով, հիմնականում նվիրատվությունների տեսքով։ Սիրելի հայրենակիցներ, ես այսօր անչափ ուրախ եմ, որ մեր արվեստագետ, արվեստասեր բազմությունը անընդհատ մեր հետ է, մեր կողքին և քաղաքի զարգացման մեջ դուք ձեր ուրույն տեղն ունեք։ Նաև ինչ որտեղ դուք այն քաշող ուժն եք, որ մեր բոլոր արվեստագետների գործերը վերում և հանրությանը իրացեք եք դարձնում, թե ինչ մշակութային կյանք է ունեցել մեր քաղաքը։ Եվս մեկ անգամ ուզում եմ բոլորի շնորհավորել և Վանաձորի 190-ամյակի և մեր պատկերասրահի 40-ամյակի կապակցությամբ և ցանկանում էլ ավելի բարգավաճում թե մեր քաղաքին, թե մեր պատկերասրահին։ Եթերում Մարսպետանի ժամն է։ 1988-ի երկրաշարժից հետո Սպիտակ քաղաքում գործում է երկու նախադպրոցական հաստատություն։ Համար երկու մանկապարտեզում 2 տարի առաջ Բրկենք երեխաներին կազմակերպության և քաղաքապետարանի միջոցներով հիմնանորոգվել է քաղաքի կենտրոնական մանկապարտեզը, որտեղ այսօր գործում են 6 խմբեր, հաճախում 180 երեխա։ Անցնող շաբաթ մանկապարտեզում ունեցան գույքային համալրում, ստացան նաև խաղալիքներ հեռուստազարդ ընկերության կողմից։ Արդեն 7-րդ տարին Հայրուս գազարդ ընկերությունը Հայաստանում իրականացնում է տարբեր կրթական հաստատությունների գույքային համալրման այս ծրագիրը։ Այս տարիների ընթացքում նվիրատվություններ ստացել են Վանաձորի մանկատանը հատուկ դպրոցում, Վանաձոր քաղաքի տարբեր մանկապարտեզներում, իսկ հերթականը Սպիտակի այս մանկապարտեզն է։ Հաշվի ենք առել նաև, որ սա աղետի գոտի է, և որոշել ենք այս տարի մեր այսպես ասած բարեգործությունը իրականացնենք այս մանկապարտեզը։ Ընկերության կողմից նման ծրագիր տարվա ընթացքում իրականացվում է 1 անգամ, հաստատություններն ընտրվում են պատահականորեն։ Մանկապարտեզում ասում են, որ նոր գույք թեև քաղաքապետարանի կողմից բարբերաբար ստանում են, սակայն հատկապես մարզական գույքի կարիքը մեծ էր, իսկ ստացված նվերների մեջ շատ են նաև գնդակներն ու մարզական տարբեր խաղերի համար նախատեսված խաղալիքները։ Մենք ստացանք համակարգիչ, հեռուստացույց, ստացանք մարզական գույք, ստացանք խաղալիքներ, որի անհրաժեշտությունը մենք շատ ունենք, պահանջը ունենք։ Մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները տևել են 2 տարի։ Մանկապարտեզի շենքի ներսում կա նաև փակայգի, որտեղ էլ երեխաները խաղում են, անցկացնում օրվա մեծ մասը։ Նոր խաղալիքներն ու գույքը իսկական անակնկալ է երեխաների համար։ Շատ ուրախ եմ, որ մեզ համար լավ խաղալիքներ եք բերել։ Մանկապարտեզի գույքով համալրման աջակցել են նաև հասարակական տարբեր կազմակերպություններ։ Վերջերս մանկապարտեզում ձեռք են բերել նաև մահճակալներ, բացի խաղալիքները երեխաները ստացան նաև գրենական պիտույքներ։ Իրոք սպասված նվեր էր երեխաների, մենք ուրախանում ենք նաև երեխաների ուրախությամբ, տոն է նաև մեզ համար։ Մանկապարտեզում ուրախությամբ նշում են, որ երեխաների թիվը տարեց տարի աճում է, մեծանում է նաև նոր գույքի և խաղալիքների ձեռքբերման անհրաժեշտությունը, իսկ երեխաների թվի ավելացմանը անշուշտ նպաստում է նաև բարելավված շենքային պայմանները։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Ուսուցչի համաշխարհային օրը, որպես ուսուցչի և ողջ կրթական ոլորտի աշխատողների մասնագիտական տոն, հիմնադրվել է 1994 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից և նշվում է ամեն տարի հոկտեմբերի առաջին կիրակի օրը։ Եթե ընկեր Մուրադյանը դպրոցում չէ, ուրեմն ես էլ չեմ ուզում դպրոց գնալ։ Սա այն է, ինչ երևի թե կցանկանար լսել ցանկացած ուսուցիչ իր աշակերտից։ Սա այն է, ինչ հասցրել է վաստակել Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի դասվար Հերմինե Մուրադյանը։ Նրա աշխատանքային փորձը հազիվ է անցնում 2 տասնյակից, ու դեռ 7 սերունդ է ճանապարհել միջին դպրոց։ Յուրաքանչյուր սերունդ էլ ճանապարհելիս հուզվել է, ինչպես առաջին անգամ, ու հիշում է նրանց բոլորին։ Երբ մտնում ես դասարան, դասանի բոլոր երեխաները արդեն դառնում են քո սեփական զավակները, և բոլորին վերաբերվում ես մայրական սիրով, մայրական քնքշանքով, հոգատարությամբ, և յուրաքանչյուր աշակերտի անհատական մոտեցում ես ցուցաբերում,
անհատական նվիրում և յուրաքանչյուրին գնահատում և կարևորում ես իր ունեցած արժանիքներին համապատասխան և կարողություններին համապատասխան։ Ասում է դեռ 40 տարի առաջ է որոշել, որ պետք է մանկավարժ դառնա։ Այս հարցում ընտրություն կատարելիս մեծ դեակատարում է ունեցել նրա առաջին ուսուցչուհին, թիվ 22 դպրոցի դասվար Սպետլանա Գրիգորյանը։ Նրան էլ փորձել է նմանվել ու դառնալ նրա հետ նորդը։ Չի փոշմանել, ավելին, շնորհակալ է իր սիրելի ուսուցչուհուն ճիշտ ընտրություն կատարելու և կյանքում իր տեղը գտնելու համար։ Ցանկացած մարդ բացի անձնական երջանկությունից ունի նաև երկրորդ երջանկություն, դա աշխատանքի երջանկությունն է։ Եվ ես ինձ համարում եմ այդ երջանիկներից մեկը, քանզի վստահաբար կարող եմ ասել, որ ես ճիշտ եմ ընտրել իմ մասնագիտությունը, որովհետև իմ բոլոր կարողությունները, գիտելիքները կարողանում եմ նվիրել մեր մատաղ սերնդի կրթության և դասարակության գործին։ Սիրով եմ մտնում դասարան, ամենայն սիրով և մեծ պատասխանատվությամբ։ Սիրում եմ բոլոր երեխաներին և հաճույք եմ ստանում իմ աշխատանքից ու հնարավորինս աշխատում եմ, որքան հնարավոր է շատ գիտելիք տալ երեխաներին և գնահատել նրանց մեջ ամենակարևորը, նրանց հոգին, բարությունը։ Ըստ Մուրադյանի մանկավարժ պետք է ստեղծվել, ոչ թե դառնալ։ Այս դեպքում արդեն չսիրված մանկավարժներ չեն լինի։ Այսօր դասարանում կան երեխաներ, ովքեր ցանկանում են ընդօրինակել ուսուցչին։ Ուսումնական միջոցառումներից ու դասընթացներից բացի կազմակերպում են նաև արտաուսումնական միջոցառումներ։ Կատարվում են այցելություններ Հայաստանի տեսարժան վայրեր, որտեղ երեխաները ծանոթանում են պատմամշակութային հուշարձաններին ու մեր պատմությանը։ Ուսուցչուհու դիտարկմամբ աշակերտ ուսուցիչ փոխհարաբերություններում սա ևս կարևոր նախապայմանն է։ Կընտրեր արդյոք մեկ ուրիշ մասնագիտություն։ Հեմինե Մուրադյանի պատասխանը միանշանակ է. Ոչ։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Գյուղչյան, Մարզպետանի ժամ։ Շաբաթ տոնական օրը փողոց էր դուրս բերել Վանաձորի շատ բնակիչների, որոնք քաղաքի տարբեր հրապարակներում ծանոթացան մարդ ու միջին ձեռնարկատերերի բացահայտումներին ու համտեսեցին նրանց արտադրանքը։ Քաղաքի տարբեր թաղամասերում տեղի ունեցան տոնական միջոցառումներ, այնուհետև Հայքի հրապարակում քաղաքի մեկ տասնյակի հասնող պարային խմբերը ներկայացրին թատերականացված Իմ Վանաձոր պարային բեմադրությունը։ Տոնական ելույթներն ընդմիջվեցին Լոռու մարզպետի, Գուգարաց թեմի առաջնորդի և Վանաձորի քաղաքապետի տոնական մաղթանքներով։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը վանաձորցիներին ներկայացրեց ավականի որոշումը քաղաքի զարգացման գործում նշանակալի ավանդ ներդրած տնտեսության և մշակույթի ոլորտների մի քանի գործիչների Վանաձորի պատվավոր քաղաքացու կոչում շնորհելու մասին։ Վանաձորցիների ջերմ ծափերի ներքո պատվավոր կոչման հավաստակներ ստացան ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանը, Հայկաս Իգիթյանը, Արամ Խանզատյանը և Կամո Հովանիսյանը։ Այս պահին շարունակվում է տոնական համերգը, իսկ ժամը 10-ին կտրվի տոնական հրավառություն։ Ես ցանկանում եմ, որ մեր քաղաքը բարգավաճի, զարգանա, ավելի ակտիվանա, նրա մշակույթը ծախում կապրի, մեր քաղաքացին հպարտ լինի, որ ինքը վանաձորցի է, ինքը վանաձորի քաղաքացի է։ Ես այսօր մեծ հպարտությամբ տեսնում եմ, որ մեր քաղաքում արդեն տրամադրության փոփոխություն կա, արդեն մարդիկ այլ կերպ են մոտենում, և դա խոսում է նրա մասին, որ մենք բավականին աշխատանք ունենք կատարելու, դուք ինքներդ կտեսնեք մարդկանց արդեն բավարար հայացքները և հուսով լի խոսքերը։ Ես նույնպես շնորհավորում եմ իմ սիրելի վանաձորցիներին քաղաքի օրվա կապակցությամբ, մաղթում եմ բոլոր վանաձորցիներին նորանոր հաջողություններ ցանկացածին իր գործունեության ասպարեզում, և կցանկանամ միայն մի բան, որ մեր քաղաքը միշտ ժպտա, ծաղկի, միշտ տեսնենք գեղեցիկ և մաքուր վիճակում։ Ղարաքիլի Սահակ Իրովական Վանաձոր տոնի արթիվ, և ցանկանալ, որպեսզի նրանք առաջին հերթին շատ սիրեն իրենց քաղաքը, երկրորդ չլքեն իրենց քաղաքը, երրորդ անեն հնարավորինս ամեն ինչ, որպեսզի ծաղկի ու բարգավաճի մեր քաղաքը։ Մարզկենտրոնի ամենամեծ ձեռքբերումը, անկեղծ ասած, շատ են ձեռքբերումները, հիմա ամբողջական թվարկել իսկում է ճիշտ չի լինի, բայց այն, որ այսօր մարզում կա առողջ մթնոլորտ, սա արդեն խոսում է ամենամեծ ձեռքբերման մասին, այն, որ այսօր մեր երեխաները այսօր ուրախացրեցին այս տոնական օրվան, սա խոսում է այն մասին, որ մարզը ունի ապագա, որ Հայաստանը ունի ապագա, և այդ ապագայի բանալին հենց այս երեխաների ձեռքում է, և ես համոզված եմ ու վստահ, որ
մեր վաղվա օրը էլ ավելի պայծառ լինելու։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն էր։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։